Նախ պարոն Վարդանյան, ձեր և Նիկոլ Փաշինյանի միջև կա շփում եղել է, երբ վերջին անգամ երբ է այն դադարել, խոսում եք Լաչինի միջանցքի ապաշրջափակման հույս կա, թե չկա հանրությանը, արցախցիներին դա հետաքրքրում է, ինչ ձևով է դա լինելու, եթե լինելու է, Ադրբեջանը շարունակում է հրետորաբանությամբ խոսել Արցախի հետ, Հայաստանի հետ, պահանջներ է դնում և Հայաստանի իշխանությունները ըստ էության որևից է քայլ չեն ձեռնարկում, Արցախում իշխանությունը մասնատված է, ինչպես եք տեսնում առհասարակ այս խնդրի լուծումը, և նաև տարբեր տեղերում հնչում են, որ Արցախում հումանիտար ստեղծված ճգնաժամը կարծես թե շրջանցում է պաշտոնյաներին, մեծահարուստներին, օրինակ չենք տեսնում հացի հերթում կակնող պաշտոնյաների, չկա այդտեղ հա պաշտոնյաների համար հացի խնդիր, և Տիկին Թանդիլյան, դուք շատ վստահ եք խոսում հա ձեր հնարավոր հաղթանակի մասին, եթե տեսականորեն ընդունենք դա, ինչպես եք տեսնում իշխանության ձևավորումը հետագա, շնորհակալություն։ Դե մի հարց չէր, տասնյակ հարցեր էին, իք փորձեմ ես ձեր հարցերին պատասխանեմ, ինչ կապված է այսօրվա վարչապետի հետ, իմ շփումը վերջին անգամ եղել է նոյեմբերի ամսին անցյալ տարի, շատ կարճ, երբ ես պետնախարարն նշանակվել և ինձ ներկայացրել է Արայք Արոզյանը, այդ շփումը եղել առաջին վերջին անգամ, գործնական ոչ մի շփում չկա և դրա համար այդ կողմից մենք չունենք շփում, այդ հարցի դաշտպասանել։ Երկրորդ, Լաչինի միջանցքի հետ կապված դա շատ ուշ խնդիր է, և ես համամիտ եմ ձեր հետ, որ Հայաստանի իշխանությունը չի անում ամբողջ այն, ինչը պետք է անի, որ այդ անցակետը և Լաչինի ընդհանուր միջանցքի բացումը դա կարևոր հարցից է, որտեղ փակվել է բոլոր նոյեմբերի 9-ի հանրությունները, նույն 20 թվականից տարբերված պարտադիրի շուրջ, և ընդհանրապես ինչ պարտադիր տեսորագրել, ոնց է աշխատում այդ մեխանիզմը, շատ կարևոր հարց է, որտեղ իսկապես մենք ունենք միջազգային իրավիճակ, բոլորը խոսում են քաղաքական պայմանագրի մասին, բայց նույն ժամանակ մինչև այդ ուղղակի ոչ մի կողմը չի կատարում, ոչ մի կողմը չի զգում, որ այդ չկատարելով իրանք անվստահություն են բերում մյուս թղթի հետ կապված, եթե ստորագրությունների ձևանել, ինչ կապ ունի, ինչ ստորագրվել։ Դրա համար ինձ թվում է, եթե միջև միջով գնանք ինչ-որ նոր բանալիությունների հետ կապված քննարկման, մի առաջին պիտի հստակ որոշում ունի, ինչ ապագան այդ հաստատքի, որ ստորագրվել է նոյեմբերին, և բոլոր երեք կողմը պիտի դրա մասին խոսեն, որտեվ և միջազգային ընդհանուր բոլոր միջազգային կազմակերպությունները տարբերության հեղինակների խոսում են ինչ-որ բաների մասին, պետք է հասկանան, որ եթե այս իրավիճակում այս այս փաստաթուղթը կարելի է հանգիստ դրել, ոչ մի բան չկատարել, դու ինչի մասին ենք մենք խոսում, ինչ որ դուրենք ասում, ինչի մասին ենք քննարկում ընդհանուր Արցախ պաշտպանակել Բաքու բանակցությունների տարբերակով կամ Հայաստան, Ադրբեջան, Արցախ, Ռուսաստան ինչ-որ հարցերի շուրջ քննարկման հարթակի մասին։ Դրա համար ինձ թվում է շատ կարևոր, որ Հայաստանի իշխանությունը այսպես ձևով իրանք ապալում են ամեն ինչ, որտեղ մենք պետք է հստակ ասենք, այո, Լաչինի միջանցքի կարմիր դիցը, որ ինքը խախտվել է, և այդ հարցի շուրջ պետք է բարձրացնել ձայնը, ոչ թե ով ամեղավոր, այլ ոնց ենք այդ հարցի շուրջ ինչ ձևով Հայաստանը ճնշում է կատարել, որ եկեք հետ գանք առաջին այդ կետերին իրականացմանը, հետո նոր խոսանք ինչ-որ մասին։ Եվ նույն ձևի մենք պետք է խոսանք ոչ թե այդ ճգնաժամի մասին, այլ գազի, էլեկտրաէներգիայի ոչ մատակարարման մասին, որը չի միայն մարդկանց գնալու, գալու, էլի անցակետը դրված է և անցակետով ստուգում են անձնագիրները, մարդկանց գողացել են և վագի փչելային մասին հիմա ոչ մեկ էլ չի խոսում, այդ երեք տղաների մասին ոչ մեկ չի խոսում, և թվում է, որ ցենց բանա, որ Արցախը որ շրջապատման մեջ է և շատ դժվար է ձայնը բարձրաձայն հնչեցնել աշխարհում, իսկ Հայաստանի իշխանությունը դա անում է, որ նույն գերիների մասին այդ հարցերը ինչու ձևով լղոզվում ու չի արձագանքում բարձրաձայն ամեն օր, և լրատվական միջոցները չեն թեման շարունակում, այլ ուղղակի դե անցավ եղավ մեր նոր նորություն եղավ։ Հացի հետ կապված գիտեք իրավիճակը հետաքրքիր է, որտեվ նա կես գյուղում է մնում և գյուղում ուրիշ իրավիճակ է, քան թե Կայքում, և օրինակ մարտակերտ համայնքներում շրջանում տալոները միանգամից են մտցել, ուղղակի Ստեփանակերտում ցավոք սրտի այդ միջոցը իրականացվեց ավելի ուշ, բայց այս քանի օրը արդեն հացը
օրինակ ես ավտոմատ եմ ընկել արտահայտել ստանակեր, տեսա որ գարաս հացը, այո, լավ որակի չի, որտեղ սորենի քնդիր գայ փառում են բարիվան, բայց դու գարաս վերցնես առանց հերթը, դա համար ճավալերը այդ ամեն ինչը դա ժողովրդը ստեղծված էր եւ մարտի 6 ժամ 8 ժամով հերթում էին գայնում, բայց մենք գիտեք որ մենք բաց ենք արել երկու ճաշարանի գեղեցիկ այդ միասին եւ կերակրում ենք այն սոցիալական աղքատ ընտանիքների մարդկանց, որոնք չնարություն չունեին կամ հաց առնելու կամ իրանք համար դրիք, եւ մենք տեսնում ենք որ հարցը դրա մեջ է, որ իսկապես այդ մեխանիզմի ստեղծման բանը դա հարված է ոչ այդքան ճիշտ, չեմ ուզում քանադականեմ առաջվա իշխանության նկատմամբ, բայց դա բերեց շատ էմոցիաների, իսկ իհարկե ոնց է միշտ Արցախում դա բոլորը իրար ճանաչում են, բոլորը իրար հետ բան, եւ երևի ինչ որ մարդիկ տարբեր ձևերով, որտեղ հարթի մեջ առնում են մի քանի հատ եւ առնում են ոչ թե մենակ իրար համար, այլ ուրիշների համար, դա մեր ամիջն հավրա չգիտեմ, որտեղ եղել եմ յուղում էս ամոր շա վերջնային շապատները համարյա ամուրամանակ հասկացրել եմ, որ մեջ ուրիշ իրավիճակ, չմերի հարց եք տալիս, բայց ես բավարար եմ, շնորհակալություն։ Եվ պատասխանելով ձեր երկրորդ հարցին, մեր վստահությունը հենված է մեր ուսումնասիրությունների վրա։ Մենք պարբերաբար ուսումնասիրություններ ենք իրականացնում, հասկանալու ինչ դիրքում ենք գտնվում, ու դրա համար ենք համոզված, որ ունենալու ենք աջակցությունը երևանցիների այս բոլոր ծրագրերն իրականություն դարձնելու, և ոչ միայն սրանք։ Մեզ դրա համար իսկապես անհրաժեշտ է 50+, և մենք այդ ուղղությամբ մինչև վերջին օրը աշխատելու ենք, որովհետև շատ բարեխիղճ ենք աշխատում երևանցիների հետ, պարզաբանելու մեր նպատակները։ Ես ասել եմ Քարոզարշավի սկզբից, եթե մեր անկեղծությունն ու նպատակները լիարժեք տեղ հասնեն երևանցիներին, իսկ դա մեր աշխատանքից է նաև կախված, մենք կարողանալու ենք արձանագրել լուրջ արդյունքներ։ Բայց մենք նաև բնականաբար սեպտեմբերի 18-ին տեսնելու ենք երևանցիների կարծիքը տարբեր ուժերի վերաբերյալ, դրա հետ հաշվի ենք նստելու, ուսումնասիրելու ենք մեր կարմիր գծերի շրջանակներում, որոնց մասին ես բարբերաբար հայտարարում եմ, որ նախկին բարքերին վերադարձ չի լինելու, և որ այսօրվա իշխանությունների հետ համագործակցության եզր չկա, որովհետև սա անվստահության հանրաքվե է մեզ համար, այսօրվա իշխանություններին, և երևանցին պիտի ցույց տա, որ իշխանությունը Երևանում փոքրամասնություն է, և մենք դա պիտի վերցնենք որպես ուղենիշ, և այդ շրջանակներում աշխատենք այն ներուժի հետ, որ առկա է։ Ես նաև առիթ եմ ունեցել ասելու, որ մենք գործընկերներ ունենք, ովքեր որ ինչ-ինչ պատճառով ներգրաված չեն այս պրոցեսներին, և ունեն պոտենցիալ, և ավականիում են նախկինում եղել կամ այլ պոտենցիալ ունեն, և տիրապետում են իրավիճակի, և կարող են իրենց փորձով օգտակար լինել։ Բոլոր մարդիկ ներուժը, ով պատրաստ է լինելու ծառայացնել Երևան, ին մենք պատրաստ ենք լինելու դա ընդունել և համատեղ ու արագ որակյալ կառավարում ապահովել։ Շնորհակալություն։